Ինչու հենց ընտրեցիք մարդկանց օգնել աշխարհ տեսնել բացահայտելու բիզնեսը։ Պատասխանը մեկն է միայն։ Երբ որ ես փորձում էի ինչ-որ բաներ, տարբեր բաներ, նոր էի եկել դեռ Ամերիկայում, շատ նոր էի, 1989 թվականին, ուրեմն օգոստոսի 24-ին մեր առաջի տուրը կայացավ, բայց մինչև այդ ես փորձեր արեցի, մինչև անգամ ավտոբուսային ընկերություն հիմնել, բայց մինչև այդ ես նկատեցի, ինչն է պակասում մեր մոտ։ Եվ տեսա, որ այս պակասը, որ ես կարող եմ լրացնել, շատ պակասներ ունենք կամ շատ ավել ունենք, բայց ինչ որ ես կարող էի լրացնել, հենց էս էր։ Եվ արդեն 37 տարիներ է, որ շարունակվում է նույն ձևով, մի մեծ հավերժություն է, չէի մտածում, որ կտևեր այդքան, բայց քանի որ դեռ կարիքը կա, պիտի շարունակեմ։ Աստծուն փառք, ես Ամերիկայում վաստակել եմ իմ այդ հանգիստը, բայց չեմ ուզում հանգստանամ, ուզում եմ նույն ձևով շարունակեմ իմ աշխատանքը։ Ի՞նչն է մոտիվացնում բիզնեսմենին, որ ինքը երբևէ չդադարի առաջ քայլել։ Բիզնեսի տեսակը ինքը թելադրում է, որ պիտի մարդասեր լինես, առաջինը սիրես մարդկանց, երկրորդը զգաս, որ դու անում ես այն, ինչ որ պետք է անել, եւ երրորդը սիրես քո գործը։ Այդ երեք պայմաններն են ամենակարևորը։ Մնացած ամեն ինչ իր հերթով կգա, եթե սիրես քո աշխատանքը, դու սիրես մարդկանց ու շփվես մարդկանց հետ հաճույքով, բնական, ոչ մի կեղծիք, մաքուր, պարզ մարդկային հարաբերություններով եւ երկկողմանի հաճույք ես ստանում դրանից արդեն։ Հեշտ է Գլենդելում բիզնես ունենալը։ Եթե ճիշտ ճանապարհի վրա ես, քո ճիշտ ուղղությունն ես ընտրել, բնականաբար ճիշտ է, բոլոր ամեն ինչն է հեշտ կյանքում, դժվար բան չկա կյանքում անելու, եթե ճիշտն ես, իր տեղում ես։ Իմիջիայլոց ասեմ, որ այնքան եմ սիրում իմ աշխատանքը, որ ձեր առաջարկը ես ընդունել եմ մեծ սիրով, բայց ես գիշերը 3-ին եմ վերադարձել, երկար թուրերից հետո, 2 ամիս բացակայությունից հետո, որ գիշերը 3-ին վերադարձել եմ, առանց հանգստանալու, առանց քնելու, նույն ձևի, նույն տեմպով, նույն աշխատասիրությամբ շարունակում եմ։ Մեծագույն արժեքը դա գումարը չի։ Կան ավելի շատ մեծ արժեքներ, որ երբեք գումարով չես առնի։ Տարիներով ես առնում, քո աշխատանքով, քո էությամբ, այդ բոլորը հնարավոր է, բայց գումարով չես առնի երբեք։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ։ Ես սիրով հրավիրում եմ ձեզ սեպտեմբերի 24-ին կայանալիք հենց ձեր երեկոյին, որովհետև բոլոր ներկայացված բիզնեսմենները այն մարդիկ են, ովքեր քաղաք են կառուցել եւ ստեղծել։ Շնորհակալ եմ շատ։